Բարևձեզ, բելարուսի նախագահը խոստովանում է, Հայաստանի դժգոհությունները հապկից հիմնավոր են, դրանց պետք է արձագանքել։ Խոստովանում է այն նույն Լուկաշենկոն, որն ասում էր, Ադրբեջանը գլխավորում է մեր մարդը, նրան նեղացնել չեն կարող։ Նույն Լուկաշենկոն, որը դարձավ 5 միլիարդ դոլարի կնքահայրը, ցինիկության աղի այդպիսի չափաբաժին լցնելով մեր պատերազմական վերքին։ Երկրների միջև քաղաքական առևտրում թկածը լիզելու առիթներ շատ են լինում, բայց սա հաստատ այդ դեպքը չէ, երբ Բայդեն կամ նրա օդյակում հասկացել են Հայաստանի հանդեպ հանցավոր անգործության հետևանքը։ Ավելի հավանական է ճիշտ հակառակը, Հայաստանին նոր ծուղակի մեջ ներքաշելու նենգամիտ նպատակը։ Ի վերջո 6 ամիս Արցախի շրջափակմամբ ու Զանգեզուրյան միջանցքի շանթաժով հրճվողը անկախ իր մեղայականից փրկարար դեր չի կարող ունենալ։ Դրա համար էլ չզարմանաք, եթե բելարուսական խոստովանությունը հետևի օրինակ Մեղրիում հապկի դրոշով ռազմական ներկայություն ունենալու իրականում թուրանական առաջարկը։ Հիմնավորումներ կգտնվեն, մեկն էլ կլինի վերաբացվող տրանսպորտային կոմունիկացիան պաշտպանելու եղբայրական առաքելության մասին ձոնը։ Ուստի, քանի դեռ չի խաղարկվել ներկայացման այդ աղետաբեր արարը, պատասխանեք հապկի խոսնակին, որ Մեղրին իր բաժին Արյունն արդեն տարել է հոկտեմբերի 27-ի սպանդային արարով, այնպես որ Հայաստանի հարավային դարպասն այսօր մայրաքաղաք Երևանի գինն ունի, որի բանալին կարող է գտնվել միայն Երևանում։ Հաջողություն։